Раз, раз. Раз, раз, два, два. Окей, Google. Окей, Google, сен шест. 17, 17. Окей, Google. Аха, он еште уме, он еште нормале. Дейнч, зартунг базнунин. Ценен кадри, семе тутакка. Ван, хака ишхана, хака ишхана кана. Сан, верчук шарите, ман, варте нервей сазма. Ха, алло, барец, барец, алло, зес, хет кркин, зартунг базнунин. Не бил се преми, кое фили, бил се виби, ми, ани, ми, ана, о, ано, ано, ани, ха, у айсор մենք խոսել ենք գիտեք ինչի մասին ժողովուրդ ջան ուրեմն բաների այդ վերլուծաբանների այդ որ ինչու վերլուծություններ են անում այս նկատել եք այս 6 տարի է այդ մարդիկ խոսածին չէ հա համ իշխանականները համ հակաիշխանականները հա ռևանշիստները հա ու ինչ ստացվեց ասում ենք 6 տարի խոսածին հազարավոր ելույթներ հազարավոր մարդիկ այդ բան նախկիների կայքերով, բան մայքերով, եսի միջ ալիքներով, բան խոսացին եւ իտոգում ինչ ճիշտ է 0 0 հասկանու՞մ եք իտոգը 0 է չնայած բոլորը շատ խելոք տեսկերով են ասում թեմքերը խրող ձայներով բան ասում են նա օր առաջ պետք է հեռանա անես խելոք բաներ են ասում 6 տարի վերջում ինչ ախպեր ինչ ստացվեց այդ հազարավոր ձեր ելույթներից 0 հələ գոնե տես լուրջ խոսեք ասենք Զարթոնք բզնունիս իմ հիասքան Զարթոնք բզնունիս էլի կարող է քաղաքականությունից խոսա կամ վերլուծի բայց նա վերլուծումա դա մի քիչ ավելի ես թեթևի մեջ հասկանու՞մ եք ոչ թե ինչ որ լրջին չի տալի չի ասում լրջով բրջով նստենք ախպեր վերլուծենք այս նախկիներին կամ ներկաներին ոչ իսկ դրանք ես ահա որ լուրջ դեմքերով ասես ինչ որ ասես կաստամ շլվարներով գալես տերուկները վրեկները կախած ասես խոսում 6 տարի խոսածին 0 0 հələն իշխանականներին հələ հասկացանք դրանք գոնե ռոպագանդա ըվենս բան դրանց ռոպագանդան ասում էր բայց նախինների ռոպագանդան վաբշե չանցավ նույնիսկ հակառակը նրանք ջուր լցրեցին Նիկոլի ջրաղացին հասկանու ինձ մեկ-մեկ թվում է ես մի անգամ ասացի որ սրանք նախկիներու ներկաները ամեն երեկո գնում են ինչ-որ ռեստորաններում է кайֆավատ են ելնում հետո գնում են լրփերի բան ասես ինչ-որ кайֆավատ են ելնում մեր խեղճ ժողովրդի վրա բայց դե ինչ անում են լավ են անում հասնում բայց այդ վերլուծաբաններից ամենայարգը կարկարու ներկայացուցիչներ բաններն են տաքսիստներն են օ ասենք Yandex-ը կանչու մեկ է հենց հələ չնստած են ցանում հա ասում ես բարև ձեզ են ցանում Կորլևոնը մասսոն ախպեր ասում ես օքեյ կարո՞ղ սլանանք վարորդ ասում հա դե կսլանանք չնայած 30 տարի անքան թալնին ու սլանանք ախպեր ինգեր ջան բանը հա ու տենց գնում ենք էլի սկսում դե նույն խոսակցությունը բոլորը լսեք Ախպեր մը կարող է գիտես սախ կյանքս տաքսի եմ քշել ես ու տաքսիս չեմ իծնե իսով թեվանը ասում եմ հա բա ինչ էի կանում դե ասում ախպեր բանում վլադիվաստովսկ տեղ բան սպիտակ արջի ցեխ ունեի ասում սպիտակ արջի ցեխը ո՞նն է ասենք իրան ինչ էի կանում սպիտակացնում էի ասենք սև արջը բռնում սպիտակ չի ախպեր ոչ սպիտակ արջի ցեխ ունեինք ընդե բանը այդ մասուրի զակատ էինք անում բան այնց օբշի էլի այնց ալոջի թելի завод ունեինք ֆաբրիկա էր ալոջի թել էինք այնց թելում բանման ասում հա շատ լավա ու արդեն չգիտես ոնց երբ ես հասնելու որ սրանից բրծնես հա բայց մի քիչ գնում ասես հա գիտես շախբեր Օմար Խայամը ու պրոյեկտն ասում չէ Օմար Խայամը ու պրոյեկտն ասում բան Ղարաբաղյան կլանի պրոյեկտն Օմար Խայամը ասում յո վայ քորա ես ասում իսկապես էլ այդ կասկածները մեջս միշտ կար ասենք Օմար Խայամը ուն պրոյեկտն է չէ շուտվանից է մեռել գնացել բայց всё-таки ինչու նախկինների մատը խառներ էլի հա այտենց գնում ենք բամամը մեկը ռեսկին շո տորմուզա տալի հա ինքնա սխալ քշում բայց ուրիշի վրա է դուրս գցում դե հայ տաքսիստներին գիտեք հա սիգնալը կապում ասենց համ ռես Ղարաբաղցի քշել չեն կարամ վապշե Չես ինչ գիտի դա Ղարաբաղցի է Ղարաբաղցի չի չգիտեմ հասկանում եք բայց ու ինքնա սխալը թույլ տալի բայց ասում Ղարաբաղցիք բաբշե քշել չեն կարամ ունգեր ջան այս հնդիկներն են որ նստում են ախպեր հնդիկներից սպეციფიկ հոտա գալըմ սպეციფიկ sense ինչո զզվելի հոտա գալըմ ու դա ասում է այն մարդը ում ավտոյի մեջ շան հոտա այդ բարորդի ավտոյի մեջ շան հոտ էր գալի նասկու ոտի քրտնքի ես իմ չիրականացված իղձերի ես կարո՞մ եք ինչ հոտ ասես կար բացի ասենք նորմալ հոտերից էլի շան հոտ ոչմ օծա հոտ էր գալի օծա հոտ հա մեկ է մի քիչ քշումա տեսնում ես ձեն չեմ անում զալը չկա մեկ է սենց անում ախպեր էս ռսները դեր փողոցում որ հենց ռուսա տեսնում կատղումա էս ռսները արկաշ են արկաշ
Արկաշեն, սրանց Նատաշկեքը բոզ են, աղբերջուն, ու ոպշեմ սրանք սաղովի ասմա կրեմլի ագենտներ են։ Ասում, խե, ես որդեղ եք լսել, որ կրեմլի ագենտներ, ասմա ոնց աղբեր, հլը միացրա բան, ասենք հմբեքը բան, ֆրինուզը բան, սաղասմ է, տրանք սաղ ռսի ագենտներ են։ Ասի, լավ, օքեյ, ռսի ագենտներ են, լավ, ինչ անեմ հիմա, դե, հիմա տեղ հասնենք էլի, հա, հետո, սկսում ա բան, աղբեր, հելը հիմիկ լավ աղ, լավ են կշմ, ասմ, սաշիկի վաղթերով, ասմ, կլիենտը կարող է կես ճամփից հելներ գնար տուն աղբեր, կամ մենք ախսենք խոսքի, ասմ, կես ճամփից կլիենտին հանում շպրտում ենք, սիկտիրում ենք դուրս աղբեր, որովհետև սաշիկը ոնց որ տենց կիսով չապ էր ամեն ինչ, ասմ, լավ, լավ, ասմ, գազը լցնելու սաշիկի վաղթերով կեսն էին լցնում, այնքան է բան էին լցնում աղբեր, բան, ջուր էին լցնում, ոնց որ կեսի իրան, ասմ, լավ, հասկացանք, հա, իհարկե, իհարկե, հա, գնանք, հասնենք տեղ, սլանանք, վարորդ, ասմ, դե կսլանանք աղբեր, 30 տարի որ չթալնեինք, կսլանայինք, արդեն տեղում կլնեինք, բան, հա, տենց գնում ենք մաման, մեկ է սենց ամ, մեր Yandex-ից լավը չկա աղբեր, ասմ, խի, ասմ, ոնց խի աղբեր, այն ջիջին, որ փագին, չջոգի աղբեր, այդ ջիջին բան էր, քոչի պրոյեկտն էր, բա քոչի մաշնիկը, սաղ մաշնիկը ջիջիից էին աղբեր, այն սպայկան, մայկան ջիջիի տակ էր, ոնց որ աշխատացնում էլի, այդի հինգերորդ շարասյուն ասմա, գիտես որ մաշնիկից էր, ասմ, որ, ասմ, ջիջիի մաշնիկն էին հինգերորդ շարասյուն մաշնիկը, այսինքն քոչողլու մաշնիկ, ասմ, լա, ասմ, այո, բան, գնանք էլի, հա ասմա, մի բան էլ աղբեր ասմա, մեր Նիկոլին տաքսու մեջ փոխել են, ասում, ինչ տաքսի, ասմա, ջիջիի տաքսու մեջ են մեր Նիկոլին փոխել, առաջ տենց չէր աղբեր ջան, հմիկ ոնց որ մի քիչ թուլցել հա էլի, ասում, այո, հա, լավ, գնանք էլի, բան, հա, մեկ է էլի սկսումա, բան, ինչ էր ասում, հա, դա Սոչիում դղյակներ ունեի, ես իմ որտեղ դղյակ, Ռաստովսկ, տեղ ես իմ բան ֆաբրիկաներ ունեի, ոչ նադա էլ անում, հա, ու ասում այդ սաղ թողիմ աղբեր, եկա Հայաստանս տեղս, ոնց որ մեր իմ լեռնաշխարհս, ասում որ փրգեմ մեր երկիրը իմ անզուգական ներկայությամբ, բան, հա, ու ասում այն մարդը, որը վերջում զդաչի չտվեց, զդաչին չտվեց, այսինքն դրանով փրգում է երկիրը, ինքը զդաչի չտալով փրգում է երկիրը, կամ իրանը փրգում, կարևոր չէ, արա, վայ, վայ, մեկ է սկսում ա բան, աղբեր, Նիկոլին ընտրինք, հենց ընտրինք աղբեր, հելանք Ռուսաստան, բան, որ հետո գանք Հայաստան, բան, ոչ, դե հասկանում եք ինչ խոսակցություն է գնում տաքսիստների կողմից, ոչ, քաքի մեջ են, ժողովուրդ ջան, ուղղակի քաքի մեջ, հասկանում եք, ու այդ տաքսիստների անունները հիմնականում լինում ասենք Գարսևան, Գերազման, սենց մարդիկ են, հա, բայց, ուրեմն, հեղափոխությունից հետո որ երեխա են ունեցել, հա, ուրեմն, տղու անունը անպայման դրել են Նիկոլ, անպայման, աղջկա անունը անպայման դրել էին բան, Ֆիոնա, իսկ տանը իրանց տիկնոջը, տանը ասում են բան, լեկարս տեղ ղրերի կատու, յանեմ կոմպլիմենտ անում են, այ ժորջան, ինչ ասեմ սե, այլ եսի ձենը կցեցար այսը, կտամ կացով կիշնեմ բերինի տարա այդ քոչի շունը, այս սով առասի, այս սերժի ստրուկը, դավայցի ժողորջան, բան մի վերլուծեք, այմ արդ նորմալ խայդին ալիքներ նայեք, օրինակ իմ ալիքը, արա, բաժանորդագրվեք, բան արեք, լայք դերեք, բան արեք, նորմալ նորություններ իմացեք, իյը, դավայցի ծը։